պատճառ կարող էին լինել, տեսնում եք։ Ես մեր բոլորի բացթողումներն եմ պատճառ տեսնում։ Նաև մեր հասարակության այն հատվածը, որը զորամասի դեմ պարկում էին եւ չէին թողում, որպեսզի գլխավոր շտաբի պետի հրամանը կատարածվի։ Դա էլ եղել։ Այնպես որ եկեք մի հատ հարցնենք ոչ վերջ, պատճառները երբ որ կսկսեն գնահատել, եղել է չէ՞ դեպք, երբ որ զորամասից պետքա անձնակազմը դուրս գար, տվյալ զորամասի դեմը, նաև հարազատները, մյուսները փակել են, որպեսզի դուրս չգան, բայց չէ՞ որ պատերազմ էր գնում, պատերազմի օրենքները մի քիչ շատ խիստ են։ Եվ վերջին հաշվով մենք պետք է մեր երկրի ռեսուրսը կարողանանք մաքսիմալ ճիշտ էֆեկտիվ օգտագործենք, նաև աշխարհազորի բացակայությունը, մոբիլիզացիոն ռեսուրսի բացակայությունը, այն կարիքները, որոնք նաև պետք է մեզ հնարավորություն տային, գոնե կարողանանք պահենք այդ խզված բալանսի պայմաններում մեր սահմանների ամրությունները։ Պարոն Քոչյան, ես Ստեփան ջան,